Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանումների կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումների արդյունքում ձերք են բերվել բավարար փաստական տվյալներ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի նախկին մարզպետի նրա եղբոր Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին Հայաստանի Հանրապետական կուսակցության խմբակցության падգամավորի եւ Կակհավաձոր համայնքի նախկին ղեկավարի կողմից առերևույթ չարաշահումներ կատարելու ինչպես նաեւ նախնական համազանությամբ ղափեյության եղանակով առանձնապես խոշոր çap պետական միջոցների հabspathակություն կատարելու վերաբերյալ մասնավորապես ՍՍՀ-ն Հայաստանի Հանրապետության նախագահի 1997 թվականի մայիսի 6-ի Հայաստանի Հանրապետության մարզերում պետական կառավարման մասին ՆՀ-ից 728 հրամանագրի համաձայն Հայաստանի Հանրապետության կառավարության 2009 թվականի մայիսի 29-ի թիվ 573 գից Ա որոշմամբ նշանակված լինելով որպես Հայաստանի Հանրապետության Արագածոտնի մարզպետ եւ հանդիսանալով Գործադիր իշխանության ներկայացուցիչ օրենսդրությամբ իրեն վերապահված լիազորությունների շրջանակում լիազորված լինելով ապահովել Հայաստանի Հանրապետության օրենքների նախագահի հրամանագրերի արդկադրությունների, կառավարության եւ վարչապետի որոշումների, ինչպես նաեւ այլ նորմատիվ իրավական ակտերի կատարումը, ինչպես նաեւ օրենսդրությամբ սահմանված կարգով վերահսկողություն իրականացնել՝ մարզի տարածքում հողաշինարարության, հողօգտագործման եւ հողի պահպանման նկատմամբ կանխել, կասեցնել եւ վերացնել ապօրինի հողօգտագործումը, ըստ մասնիսան՝ դիսանալով իշխանության ներկայացուցիչ գործառույթներ իրականացնող պաշտոնատար անձ՝ ի պաշտոնե տեղյակ լինելով Հյուսիս հարավ միջանցքի շինարարության իրականացման ծրագրի մասին, որն անցնելու է նա այդ կ Երևան-Գյումրի վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհով, այդ թվում նաև Արագածոտնի մարզի Կակհավաձոր համայնքի վարչական տարածքով, անտեսելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2009 թվականի օգոստոսի 6-ի թիվ 968 գծա вороշման պահանջները, այնը հյուսիսարավ միջանցքի շինարարության իրականացման նպատակով հանձնարարել Հայաստանի Հանրապետության համապատասխան մարմիններին եւ առաջարկել համայնքի ղեկավարներին դասեցնել Մ1 Երևան-Գյումրի վրաստանի սահման եւ միջպետական նշանակ ջան ավտոմոբիլային ճանապարհների պաշտպանական գոտիներում եւ օտարման շերտերում շինարարության իրականացման եւ հողի հատկացման գործընթացը նախնական համաձայնության գալով տվյալ ժամանակ տեղական ինքնակառավարման մարմնում Կակհավազոր համայնքի ղեկավարի աշտոնը զբաղեցնող ՍՄԻ-ի եւ Եղբոր ՆՍ-ի հետ խախփային հողամասի նպատակային նշանակության փոփոխման եղանակով դրակադաստրային արժեքը արհեստականորեն բարձրացնելու եւ հետագայում նույն հողամասը պետությանը զալիորեն բարձր գնով վաճառելու նպատակով խեղաթյուրերով ՆՍ-ի կողմից դերևս 2005 թվականին Գակավազոր համայնքից աճուրտ վաճառքով 35200 հհ դրամով գնված 7800 քառակուսի մետր մակերեսով ցյուղատնտեսական նշանակության հողատարածքի գործարնական նշանակության տեսակը նպատակ ունենալով նշված հողատարածքն առ համեմատ բարձր գներով վաճառելու Հայաստանի Հանրապետության անունից հանդես եկող Հյուսիսարավ ճանապարհային միջանցք ներդրման ծրագիր իրականացնող կազմակերպություն ՊՈԱԿ-ին իր գիտությամբ եւ հովանավորչությամբ դույլադրել է եղբորը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախին падագ ամա որ ՆՍ-ին 2009 թվականի օգոստոսի 6-ից հետո իրականացնել ապորինի շինարարական աշխատանքներ, նշված գյուղատնտեսական նշանակության հողատարածքի վրա կառուցել ինքնակամ շինություններ, ապա ի պաշտոնե ազդելով համայնքի ըգեկավարի վրա դրդելը վերջինս չարաշահել պաշտոնեական լիազորությունները, մասնավորապես խախտել Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի մայիսի 18-ի թիվ 912 գծն ինքնակամ կառույցների օրինականացման եւ տնօրինման կարգը հաստատելու մասին որոշման պահանջը առանց համանված կառկով կազմված ճարտարապետի հatakագծային առաջադրանքի նախագծի համաձայնեցված իրադրության հatakագծի 2010 թվականի հունվարի 22-ի համապատասխան որոշմամբ օրինական ճանաչել կառուցված 683.8 քառակուսի մետր բակերեսով ինքնակամ շինությունները, օրինական ճանաչված հասարակական շինության զբաղեցրած 0.78 հեկտար հողատարածքի նպատակային նշանակությունը փոխել եւ դարձնել հասարակական կառուցապատման, ինչպես նաեւ որոշման մեջ կեղծ ձեգեկություններ ներառել այն մասին, որ ինքն Կառուցված շինությունները կառուցված չեն ինժեներատրանսպորտային օբյեկտների օտարման անվտանգության գոտիներում, որը հիմք է հանդիսացել պետական գրանցման համար։ Այնուհետև շարունակելով իր հանցավոր մտադրության իրականացումը, ՍՍՆ իղբորը համասեփականությամբ պատկանող հողատարածքը ներառելով Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի մայիսի 27-ի թիվ 931 գծնաвороշմամ սահմանված Հյուսիսարավի միջանցքի ներդրումային ծրագրի շրջանակներում Հայաստանի Հանրապետության վարչական ճարտարապետներուն գտնվող տարածկերում բացառիկ գերակա հանդրային շահ ճանաչելու մասին օտարման յենթակա տարածքների ցանկում իրական հնարավորություն է ստեղծել այն ձերբերված արժեք has գալի օրեն գերազանցող գումարով վաճառելու եւ այդ կերպ խարդախությամբ պետական միջոցներից հդկածված առանձնապես խոշոր չափերի գումարները հապշտակելու մտադրություն իրագործելու համար ինչից օգտվելով նսն 2013 թվականի դեկտեմբերի 3-ին Հյուսիսարավ ճանապարհային միջանցք ներդրման ծրագիր իրականացնող կազմակերպություն ՊՈԱԿ-ի հետ կնքել է հասարակության եւ պետության կարիքների համար Սեփականության օտարման վերաբերյալ պայմանագիր, որի ոarticle-ում 35200 ՀՀ դրամ աճուրդ վաճարկով գնված հողատարածքը վաճառվել է 139 միլիոն 923733 ՀՀ դրամով, այդերբ ղարտախությամբ հապշտակելով առանձնապես խոշոր չափերի 139 միլիոն 888533 ՀՀ դրամի չափով գումարը։ Պաշտոնատարանցած եւ համայնքապետարանի աշխատակիցների նշված գործողությունների հետեւանքով ոչ միայն խաթարվել է պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների բնականոն գործունեությունը այլև չեն ապահովել կառավարության որոշման պահանջների կատարումը, որբիսի գործընթացները իրականացվել են Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջների կոպիտ խախտումներով, որը պետության համար առաջացրել է ծանր հետևանքներ։ Այն է, կադաստրային արժեքի համեմատ առանձնապես խոշոր չափերի 139.888.533 ՀՀ դրամ ավելի գումարի ճափով գույքային վնասը պատճառվել պետության օրինական շահերին։ Կատարած ցանցավոր արարքների համար ՍՍ-ին եւ ՆՍ-ին մեղադրանքներ են առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով եւ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ միջնորդություններ են ներկայացվել Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարան։ Նույն գործի շրջանակներում աշտոնեական լիազորությունները ճարաշահելու եւ առանձնապես խոշոր չափերով խարդախության նոժանդակելու կասկածանքով հարցաքնվել են նաեւ Կակհովազոր համայնքի ղեկավարը, ով տվել է խոստովանական ցուցմունքներ։ Ձերնարկված անհետաձգելի գործունեության արդյունքում ՆՍԻ-ի բնակարանում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել եւ արգրավվել են սեփականության իրավունքի գրանցման բազմաթիվ վկայագրեր։ Քրեա դատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են ակտիվ միջոցառումներ հանցավոր սխեմաներ գրաված անձանց ամբողջական շրջանակա པարզելու, նրանցից յուրաքանչյուրի առարկան անհատականացնելու եւ պետությանը պատճառված վնասն ամբողջությամ վերականգնելու ուղղությամ։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա ծառայողությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։